Բարև բոլորին, ուզում եմ այս ֆորմատով մի շատ ցավոտ երևույթի տարբերության մասին խոսել, իրականում շատ է հասունացել այս պահը, երբ մարդիկ դիտում են իմ տեսանյութերը Facebook-ում, YouTube-ում, Instagram-ում կամ Telegram-յան ալիքում, վերջին երկուսում դիտողները շատ քիչ են իհարկե, կարդում եմ մեկնաբանություն, թե այս կամ այն կենդանին որ մասում է, որ համայնքում, բացառապես նկատի ունենալով Երևանը, որ իրենք էլ կերակրեն, եթե օրինակ կենդանին նիհար է լինում, ինչ-որ նման տարբերակ է լինում, երբ նշում եմ բյուրեղավան, քար լռություն, կոնկրետ օրինակ, որը նույնպես այս տարանջատման մասին է, Կոմիտասյան բակերից մեկի բացման ժամանակ կողքից լսեցի, թե ինչպես բակի երեխաները, որոնք կենդանի չեն պահում, տան անդամները առանձնապես կենդանասեր չեն և որևէ առնչություն չունեն կենդանիների և նրանց խնամքի հետ։ Երեխաները 6-ից 8 տարեկան, իրենց ծնողներից գումար էին ուզում, որ գնան խանութից ցածկեր գնեն և բակում հայտնված փիսիկին կերակրեն։ Ծնողները չմերժեցին երեխաներին։ Իսկ ինքս այսքան ժամանակ, թերևս 8 տարուց ավելի, երբևէ չեմ նկատել, որ օրինակ բյուրեղավանի այդ տարիքի որևէ երեխա, որի ծնողները օրինակ կենդանասեր չեն, ծնողից գումար ուզի երեխան և կենդանու համար կեր գնի, եթե լինի միայն ուրախ կլինեմ։ Ահա տարբերությունը, որը կնկատի միայն ու միայն մարզաբնակը։